ցանկանում եք հարսանեկան արարողության հյուրերին զարմացնել համեղ եւ յուրօրինակ տորթով, Մոնոպատիսերի ֆրանսիական հրուշակեղենի ընկերությունը կօգնի ձեզ։ Արմենիա Մարիոթ հյուրանոցում կազմակերպած հարսանեկան ցուցահանդեսին Մոնո ընկերությունը ներկայացել էր հարսանեկան տորթերով եւ սեղանի զարդարման համար նախատեսված աքսեսուարներով։ Իհարկե Հայաստանում շատ խմորեղենի եւ ոչ պակասված ընկերություններ կան, բայց մերը առանձնանում է նրանը, որ շատ մոտիկ է, նախ անուն արդեն խոսում է մասին, դա ֆրանսիական հրաշակեղեն է եւ ամեն ինչը պատրաստվում է բարձրորակ եւ արտասահմանից եկող մթերքով։ Չնայած Մոնոպատիսերի ֆրանսիական հրուշակեղենի ընկերությունը հայկական շուկամուտք է գործել ընդամենը 3 տարի առաջ, սակայն արդեն ոչ միայն իր ուրույն տեղն ունի, այլև ձեռք է բերել հավատարիմ հաճախորդների հսկայական բանակ։ Ունենք շատ մեծ տեսականի խմորեղենի, մոտ 50 տեսականի, եթե ոչ ավել, ես ասում եմ 50-ը հիմնական, որը որ անփոփոխ է։ Մնացածը անընդհատ փոփոխվում է, նորություններ են ունցնում եւ համայն առումով ամեն խմորեղենը ունի յուրահատուկ համը եւ գեղեցկությամբ եւ դիզայնով ամեն ինչով տարբերվում է։ Մոնո ընկերության հարսանեկան տորթերը տարբերվում են իրենց թե համային եւ թե արտաքին տեսքով, մասնագետների հմուտ ձեռքերի աշխատանք անսպար երևակայությամբ։ Մեր հրուշակագործները ուսուցանել են շատ դրսից եկած մասնագետների կողմից։ Մենք ընդունում ենք հարսանեկան տորթերի պատվեր յուրաքանչյուր ձևի, անհնարին ոչ մի խոչընդոտ չկա մեզ, ամեն ինչ կարողանում ենք։ Մենք այստեղ ներկայացրել ենք համ սեղանի դեկորի առաջարկներ, համ ֆուրշետային առաջարկներ, որ ամբողջը միասին լինի։ Պեչենիներ ունենք, որոնք կարող եք նաև տարոզիկներ որպես օգտագործել հարսանեկան։ Այս ամբողջը մակարոններն եք տեսնում, այստեղ բաժակները ամբողջը մուսային ինչ-որ բաներ են, որոնք կարող են ֆուրշետային ներկայացնել։ Այստեղ շաքարից պատրաստված բաներ են, որոնք ամբողջովին նորություններ են, դեկորի համար են ներկայացվում։ Մոնո հրուշակեղենի ընկերությունում գործում է նաև զեղչային ճկուն համակարգ բոլոր հաճախորդների համար։ Ընտրիր Մոնո, որ կյանքդ քաղցրանա։